1993-ի հունիսի 12-ին Աղդամի շրջանի Մազիրլի գյուղի մատույցներում սպանվում է Արցախյան պատերազմի իրամնատար Մոնթե Մելքոնյանը։ Նա Արցախ էր եկել 1991-ի սեպտեմբերին, որտեղ ձեռք է բերում ավո մարտական կեղծանունը։ 1992-ին Վազգեն Սարգսյանի առաջարկով Մոնթեն դառնում է Մարտունու շրջանի շտաբի պետ։ Մոնթեին սպայտնից երաբլուր է ուղեկցում ավելի քան 12,000 մարդ։ Զինապարտության մասին կառավարության օրենքի ընդունման հաջորդ օրը 1997-ի հունիսի 12-ին օրենքին կողմ քվեարկած պատգամավոր Էդվարդ Եգորյանը հայտարարում է, որ ազգային ժողովը պետք է ծրվի։ Եթե ազգային ժողովի նախագահը եւ պատգամավորները բողոքում են, որ իրենց վրա ճնշել են եւ նրանք չեն ուրեմն դիմացել, եթե նման բաներ գոյություն ունեն, ուրեմն իմ այս դրույթը էլ ավելի ճիշտ է։ 1997-ի հունիսի 13-ին ընդդիմությունը բազմամարդ հանրահավաք էր հավիրում ազատության հրապարակում։ Հրապարակի ժողովուրդը միայն մի բան է ցանկանում՝ իշխանությունից հեռացնել Լևոն Տեր-Պետրոսյանին։ Բացի հանրահավաքից առայժմ էլ ինչ կարող ենք անել, միայն մնամա զինված պայքարը իշխանության դեմ։ 2000 թվականի այսօրը կոմունիստ պատգամավոր Խորեն Սարգսյանը ազգային ժողովի ամբիոնից խոսում է Հայաստանից հեռացողների մեծ բանակի մասին եւ հարցնում Անդրանիկ Մարգարյանի ղեկավարած կառավարությանը։ Հետաքրքիր է, 1 տարի հետո դու ո՞մն եք ղեկավարելու։ Ո՞վ ամնալու է Հայաստանի։ Սիրիացի ուսանողները Հայաստանում երթով սկում են մեկ շաբաթ առաջ հոգին ավանդած Սիրիայի նախագահ Հաֆեզ Ասադի մահը։ Սիրիայի դեսպանը կանխատեսում է հաջորդ նախագահի անունը։ Սիրիայի ժողովուրդի իշխանություններն ու բանակն իրենց ամերապահ աջակցությունն են հայտնել Բաշար Էլ-Ասադին, ուստին նա էլ կգլխավորի սիրիական պետությունը։ 2000 թվականի այսօրը կոալիցիոն կառավարությունը լքած դաշնակցությունն իր շարքերից հեռացնում է մշակույթի նախարար Ռոլանդ Շարոյանին։ Վերջինս գերադասել էր նրա նախարարի պաշտոնում հակառակ պորտֆելներից հրաժարվելու կուսակցության որոշմանը։ 2000 թվականի այսօրը Հայաստանում Ռուսաստանի դեսպանատանը իշխանությունը տոնում էր այդ երկրի ինքնիշխանության օրը։ Այս երկրների միջև առկա հարաբերությունները Սերժ Սարգսյանին չեն բավարարում։ Հարաբերությունները էլ ավելի խորացնելու, զարգացնելու տեղ ունեն։ Եվ պետք է անենք դա։ Ողջաբերդ գյուղի բնակիչները 2001-ի այսօրը փակել են Երևան Գառնիկ ճանապարհը։ Նրանք կառավարությունից ուզում են ստանալ սողանքների հետևանքով քանդվող տների գումարային փոխհատուցումը։ Կառավարությունը ինչ-որ գումար փոխհատուցել էր, որը գյուղի 200 ընտանիքներից 80-ին էր բավարարել։ Ամեն օր քարեր գալիս ա քրխնես, ախոխ քնում ենք։ Ամեն մի շխկոցից, ամեն մի քխոցից մենք գիտենք, էսա գյուղը գնաց, նա հատակվեցինք։ Ինչի անպայման Լենինական պետք է լինի, այստեղ սպիտակ պետք է լինի։ 2009-ի հունիսի 11-ի հետ ընտրական հրահավաքում Հայազգային կոնգրեսի առաջնորդ Լևոն Տեր-Պետրոսյանը պարզաբանում է, թե ինչու են եվրոպացի դիտորդները Երևանի ավական ընտրությունները բնորոշել առաջընթաց։ Եթե եվրոպական չափանիշներով մի քայլ առաջ էր նախագահական ընտրությունների համեմատ, ապա միայն նրանով, որ այս անգամ իշխանությունները 10 մարդ չգնդակահարեցին։ 2012-ի այսօրն անհանգիստ է Բրյուսովի անվան լեզվաբանական համալսարանում հեռացված ռեկտոր Սուրեն Զոլյանի թափուրատուրի համար ընտրում են նոր ռեկտորի։ Ուսանողներն այդ ընտրությունները օրինական չեն համարում, իրենք Զոլյանին են ուզում, դասախոսները ուսանողների հետ չեն։ Вы знаете, что Зулян с нами делал? 90% у нас вот так дали. Всё равно айсор пройдёт. Мы хотим этого. 90% университета хотят её. И значит, она пройдёт. 90%